Եթե Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մամուլի հերթականիշը ես ընդհանրում քննարկել են կուսակցության նախընտրական ծրագիրը։ Ծրագիրը հիմնականում պատրաստ է, ամբողջությամբ պատրաստ կլինի 3-7-ի օրերին։ Պետք է նշեմ, որ ծրագրի հիմքը լինելու է Հայաստանի անվտանգության զարգացումը եւ ամրապնդումը, տնտեսական առաջընթացի ամրապնդումը եւ առաջընթաց ապահովելը տնտեսության բոլոր ոլորտներում, ժողովրդավարության զարգացումը, արդարադատության ներեկատիշ գործունեության իսկական կա դրա հնարավոր վերացումը, արդարադատության համակարգում մարդու իրավունքների պաշտպանությունը, արտաքին քաղաքականությունը հստակ պետք է լինի շահունակական, Հայաստանը պետք է շահունակի իր դաշնակցային հարաբերությունների զարգացումը Ռուսաստանի հետ, հապկում շարունակի երկխոսության զարգացումը Միացյալ Նահանգների հետ, Եվրոպական Միության հետ, մեր հարևան երկրների հետ, ու դա երբ որ արդեն քաղաքական ծրագիրը ամբողջությամբ պատրաստ լինի, մենք ձեզ կներկայացնենք ավելի ամբողջությամբ կետ-առ-կետ։ Քննարկել ենք այսօր, ինչպես եւ ես երեք ձեզ տեղեկացրեցի, Հայաստանի Հանրապետական կուսակցության տարածքային 13 ցուցակները, համամասնական ցուցակին համապետական կանադառնանք 4-7-ի օրը, միգուցե 3-7-ի երեկոյան կամ 4-7-ի, մենք ձեզ լրացուցիչ կտեղեկացնենք։ Այժմ եթե դուք այդ 13 հանրատարածներով տարածքային տեղնացումների ունեք հարցեր, ես կարող եմ ձեզ տալ, ամբողջությամբ չընթերցեմ։ Պետք է ասեմ, որ այնտեղ ընդգրկված են եւ ազգային ժողովի պատգամավորներ, եւ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ, եւ մտավորականներ, դասախոսներ, բժիշկներ, ուսուցիչներ, գործարար աշխարհի ներկայացուցիչներ, երիտասարդներ, կանայք, նոր դեմքեր, փորձառու դեմքեր։ Ես տեղյակ չեմ ժողովուրդը ումից է գող, ումից է դժգոհ, դա կերևա ապրիլի 2-ին։ Դրա համար է կան տարածքային ցուցակներ համապետական, որպեսզի այդ 13 ընդդատարածներում դուք կտեսնեք յուրաքանչյուր իշխան ձայնն է հավաքում եւ ժողովուրդը ում է վստահ, ում չի վստահ։ Ես այսօր ընտրություններից առաջ ձեռնպակ կմնա, ես ձեզ կխնդրեի ձեռնպա մնալ որևէ գնահատականից դժգոհ են, գոհ են։ Կարող եմ պարզապես ասել, որ որպեսզի ավելի հնարավոր հարցեր չտակար, թիվ 1 ընդդատարածքում, որտեղ ներառված է ավանը, նոր-նորքը, եկանակեր զեթունը, առաջադրվեն Պազգային ժողովի պատգամավոր Ռոբերտ Սարգսյան, ԵԳԱՊԱ կամավորականներից Ռուկաս Սուրիխանյան, պարոն Միրյան Պողոսյան, Ուսմանյան, ես ամբողջությամբ չասեմ, այստեղ մենք առաջադրել ենք 12 տեխնացու, որտեղ կան եւ մանկավարժներ, եւ բժիշկներ, եւ գործարարներ։ Արաբկիր, Աչափնյակ, Դավիթ Հաշինյան, հայտնի դեմքերից առաջադրվել են Արտակ Սարգսյանը, Արման Սահակյանը, Ալբերտ Երիցյանը, Արման Բաբլոյանը, Արտուր Գևորքյանը, այդպես։ Ամբողջությամբ չկարդամ։ Համար 3-ում Կորյուն Նահապետյան, Արայիկ Հովանիսյան, Սամվել Ալեքսանյան, Կենտրոնում Հակոբ Բեգլարյան, Կարապողոսյան Հարություն, հիմնական թեգը այդտեղ միայն կենտրոնում ունենք, այս Երևանում ամբողջությամբ ունենք 38 թեգնացի, որոնցից 30-ը տղամարդ են, 19-ին, 38-ը ուսակցական են, 11-ը անկուսակցական։ Շիրակում հերթով գալիս եմ, երեխեք, ես հասկացա, որ դուք Շիրակում պատգամավորներ Սուքիա Սավետիսյանը, Արման Սահակյանը, Մարտուն Գրիգորյանը կառաջադրվեն մեր ցուցակով, Մուշեղ Պետոյանը եւս կառաջադրվի նախկին մարզպետ Ֆելիքս Ծուրակյանը, ելի դեպքեր կան, ամբողջությամբ չընթերցեմ, 13 հոգի է Շիրակի ցուցակը, Տավուշում կառաջադրվեն պատգամավորներ Հակոբ Հակոբյանը, Գրիգոր Ավարյանը գործարար, Հասմիկ Ամիրյանը, ելի ամբողջությամբ նախկին պատգամավոր Վարդան Պետրոսյանը երկրապահներից։ Մենք ունենք ազգային փոքրամասնությունների նաև 4 համայնքների զևասորական եւ քրդանական եւ ռուսական եւ եզդիական տեխնացումներ, որոնք մենք հրապարակենք։ Գեղարքունիքից առաջադրվում են մարզպետ Ռաֆի Գրիգորյանը, ազգային ժողովի պատգամավորներ Հակոբ Հակոբյանը, Կարեն Բոթոյանը, նախկին պատգամավոր
Tigran Arzakhantsyan, Gavari Pethamalsani, Rector Ruzanna Hakopyan, Nakhkin Khagakapet Martunu, Bagrat Harutsunyan, Yeveli Teknatsumner ka, Sevanits Ashot Avetisyan, Kotaykits, Nakhkin Bnapahpanutyan Nakhagah mer Kotayki Marzayin Karutsi Ghekavar Aram Harutsunyan, Maksan yev Harkayin Tsarayutyan Արդեն նախկին աշխատողի գեներալ Սամվել Սանամյանը, հողմարձպետ Համլետ Հայրապետյանը, Արագած օտնից պատգամավորներ Արագած Ախոյանը, Բազմասեր Առաքելյանը, հայտնի միջազգային գրոսմեստեր Լիլիթ Մկրտչյանը, պատգամավոր Մնացական Մնացականյանը, Հայդուկ հասարակական կառույցի ղեկավար Նայիր Իսահակյանը եւ ելիքան տեխնացումներ Ռոլանդ Հայրապետյանը, Արմավիրից պատգամավորներ Սեյան Սարոյանը, Հրանտ Գրիգորյանը, Նահապետ Գևորգյանը, Ալեքսան Պետրոսյանը, Առաքել Մովսիսյանը եւ եւս 1-2 տեխնացում ունենք Վայոց Ձոր Սյունիքից։ Հաշուժություն եմ նկատում ձեր մոտ։ Աշոտ Արսենյանը, Նայինի Առաքելյանը, Մարսպետ Վահե Հակոբյանը, Ավել Սարգսյան, Մուրադ Գրիգորյան, Մխիթար Զաքարյան քաղաքապետ, Լոռից ազգային ժողովի պատգամավոր, նախագահ աշխարհակազմի նախկին ղեկավար, ֆրակցիայի նախկին ղեկավար Կարեն Կարապետյանը, ֆրակցիայի նախկին արդեն ներկայիս ղեկավար Վահրամ Բաղդասարյանը, պատգամավոր Արկադի Համբարձումյանը, Եգրապա կամավորականներից Թումանյանի տարածաշրջանից Գրիշա Դավթյանը, Վալես գրուպի Ալավերդու Պղնձածուլական կոմբինատի գործարարի տնօրեն Լուսինե Մեջլումյանը, Լուսինե Մեջլումյան, այո, եւ ռուսական համայնքի ներկայացուցիչ Էլի Ալավերդուց Օլեգ Իգնացենկոն, իդեպ իմ ուսուցիչ նաեւ։ Արարատից պատգամավոր Արայի Գրիգորյանը, ոստիկանության նախկին պետ եւ նախկին մարզպետ Ալիկ Սարգսյանը, Հայկ Հովանիսյան, այսօրվա պատգամավոր Մուրադ Մուրադյանը, ու ամբողջությամբ չընթերցեմ։ Ընդհանուր թիվը չկա մոտս, ասեցի էլի ամբողջությամբ։ Եվ մարզերը կան, որտեղ կա 13 թեկնացու, տեղեր կան, որտեղ առաջադրել են 7-8 թեկնացու։ Ընդհանուր թիվը ասեցի։ Դե ասեցի, հիմա անդեղ ցեցի։ Հանրապետականները մեկը մեկի դեմ չեն պայքարելու։ Հանրապետականները մեկի դեմ չեն պայքարելու, սկզբունքը լինելու է հետևյալը. Մենք բոլորը, ձեր մեր տեխնացիոնները բոլորը պայքարելու են հանուն։ Հանուն, որ նրա, որպեսի Հայաստանի պարլամենտական ընտրությունները նախ լինեն օրինակելի եւ ժողովրդավարական չափանիշներին համապատասխան, երկրորդ, որպեսի հնարավորինս հարազատ հանրապետական կուսակցությունը ստանա հնարավորինս շատ ձայներ։ Ես էլ որպես մարդ, որը ընկրկված չէ որևէ տարածքային ցուցակում, ոչ թե առանձին այս կամ այն տեխնատրոյին, դերինման շատ մարդիկ ենք քարոզելու, այլ քարոզելու ենք մեր ամբողջական ցուցակի համար, ցույց ենք տալու եւ ապացուցելու ենք եւ ներկայացնելու ենք հանրության դատին, որ յուրաքանչյուր տարածքում մեր ռեյտինգային տարածքային ցուցակը ամենա մրցունակն է, իսկ հանրությունը արդեն ինքը կորոշի այդ մրցունակ ցուցակից որ տեխնատրոյին ձայն տալ։ Նորմալ քաղաքական կյանք է, ես այդ հարցին պատասխանել եմ, յուրաքանչյուր մարդ ինքն է որոշում, ինչպես տնօրինել իր սեփական քաղաքական ճակատագիրը, այս ցուցակը մենք գտնում ենք, որ այս բանը լավագույնն է մեզ համար եւ ցուցակում ընդգրկված բոլոր տեխնատրոյները կարող են լավագույնս ներկայացնել հուսահատության ծրագիրը մեր հանրությանը։ Հերթո, համեցեք։ Հերթո, հերթո, որոնց տան։ Այո։ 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 Բերեք տոկոսների մասին չխոսենք, բայց այս պահին Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը բոլոր հարցումներով, կասեմ նաև մեր ընդդիմադիր գործընկերները, եթե անկեղծ են, նաև իրենց հարցումներով ընտրությունների բացահայտ ֆավորիտն է։ Ինչ վերաբերում է տոկոսին տոկոս չասեմ, բայց մենք ակնկալում ենք արդար մրցապայքարում ստանալ հնարավորինս շատ ձայներ։ Կայացնենք հաջորդ գործադիր նիստի հետո։ Երբ որ պատրաստ կլինի ամբողջությամբ կներկայացնենք։
Արդյոք քննարկվել է հարց ընտրությունների օրվա փոխելու հետ կապված, քանի որ ազգային ժողովում են եւ անընդհատ քննարկվում է այս հարցը, եւ Սերժ Սարգսյանն էլ վերջերս ասաց, որ դեմ չի ընտրությունների օրը փոխելու։ Առաջին, այդ հարցը այլևս իրավական տիրույթում է, մեր ընդդիմադիր որոշ գործընկերներ դիմել են սահմանադրական դատարան, այսինքն ստորագրահավաք են սկսել, ստորագրահավաքի համար անհրաժեշտ է 27 ստորագրություն, կարծեմ նրանք 18 թե 19 ստորագրություն են հավաքել, դա իրենց խնդիրն է, և այն պահից, երբ որ խնդիրը մտնում է իրավական տիրույթ, մենք որևէ մեկնաբանելու խնդիր չունենք։ Սահմանադրական դատարանը ինչպես կորոշի, մեզ համար սահմանադրական դատարանի ցանկացած վճիռ պարտադիր է իրականացման։ Դրա համար ասեցի։ Համեցեք։ Խնդրեմ եմ խոսափողով խոսեք, որ իսկ մեր մասով քաղաքական համաձայնության պահով, քանի դեռ դուք էլ պարլամենտական քննարկումներից տեսակ, որ ոչ բոլոր քաղաքական ուժերն են համամիտ, որպես ընտրության օրը փոխվի, դրա համար իսկ մենք ինչ ենք ասել, մենք ասել ենք, երբ առանց բացառության բոլոր, ոչ միայն պարլամենտական, այլ բոլոր ընտրական պրոցեսի մասնակից դերակատար դաշինքները կամ կուսակցությունները համաձայնության կան ընտրության օրը փոխելու քննարկման վերաբերյալ, մենք որևէ արհեստական խոչընդոտ չենք ստեղծի եւ պատրաստ ենք քննարկել։ Այս պահին չկա ամբողջական համաձայնություն քաղաքական դաշտում, ուստի ձեր հարցը այս պահին օրակարգից դուրս է։ Ես ընդհանրություններով չեմ առաջնորդվում, Մանվել Գրիգորյանը դուք տեսակ, որ երկրապահ կամավորական միությունից բազմաթիվ թեկնածուներ կան, այդում նաև և Լոռիում, և Երևանում, և տարբեր մարզերում, և այդ իմաստով Մանվել Գրիգորյանի սատարումը Հայաստանի Հանրապետական Կուսակցությանը նորություն չէ, մենք միասին երկար տարիներ երկրապահների հետ համագործակցում ենք, և ես համոզված եմ, որ մեր համագործակցությունը երկրապահ կամավորական միության և անձամբ գեներալ պարոն Մանվել Գրիգորյանի հետ արդյունավետ է և երկարաժամկետ է և մեծ ռազմավարություն է։ Իսկ հարգարժան պարոն Սեդակյանի հետ կապված որևէ բան չեմ կարող ասել։ Ինչպես վարչապետի մասով ինչ։ Ցուցակը մենք կքննարկենք 4-7 երեկոյան և օրենքով սահմանված ժամկետներում կներկայացնենք։ Չեմ կարծում, որ առանձին անուն առանուն հիմա պետք է ասեմ ցուցակով։